առաքելության կողմից արձանագրվել են որոշակի դիշարժան կամ հիշատակման արժանի փաստեր սեմինարից վիճակագրական որոշ պատկերներից տեղամասերի 20%-ում արձանագրվել են դեպքեր, որ քրեատիվից դուրս լրացվեն քրեատիվները, սա ամբողջ հանրապետության մասշտաբով տեղամասերի ուրեմն 13%-ում դիտարկվել են դեպքեր, որ մեկից ավել մարդ մտնի քրեատիվ և խոսքը այստեղ օգնողների կամ երեխաների մասին չէ, որոնք որոշ տեղերում մասնավորապես օրինակ ֆիոլետովում դա տենց ավելի զանգվածային բնույթ է կրել։ Տեղամասերի 3 տեղամասերում արձանագրվել են, ուրեմն արձանագրվել է վիճաբանության 6 դեպք, և 3 տեղամասում արձանագրվել է քրեատիվիկը տեղամասից դուրս հանելու դեպք, որոնցից 2-ը կանխվել է։ Չէ, սա համապետական պատկերներ, բայց հիմա կամ ավելի կոնկրետ ցինիկի մասով ներկայացնեմ պատկերը, մեղրի մասով ասեմ այն նույնը, ինչ որ ասել եմ նախորդ ասուլիսին, որովից է էական խախտում, որովից է էական շեղում սահմանված հացակարգերից մեկ կողմից չի արձանագրվել, ընդհանուր առմամբ մեղրիում նորմալ է ընթանում, մեծ հաշվով նույնը կարելի ասել Տաթև համայնքի մասով, որտեղ միայն առավոտյան միայն շին հայրում է արձանագրվել խնդիր կապված անհատական կնիկների հետ, դրանց գտնելու հետ, և ըստ այդմ քրեարկության պրոցեսը սկսել է ինքնուրույն սկսել, մնացած առումով նաև Տաթև համայնքում է բավականին նորմալ ընթանում, քնտահարից են Տեղ և Գորիս համայնքները, մասնավորապես Տեղում առավոտվանից դիտարկվել է համատարած կերպով և լավ կազմակերպված ընտրողներին բերել տանելու պրոցեսը, որում բերում տանում էին քաղաքացիական պայմանագրի նախընտրական պաստառով ավտոմոբիլները, որոշ դեպքերում չեմ կարծում, որ պատահաբար արված լիներ, բայց ամեն դեպքում մենք արձանագրում ենք այն, ինչ որ տեսել ենք հիմա, և եղել են դեպքեր, որպեսզի առանց համարանիշերի դարվեն, բայց ճանապարհային ոստիկանության այցելուց հետո առանց համարանիշերի պահվածը վերացավ, այդ մեկ, և երկրորդը արդեն ժամը 2-ից 3-ից հետո ընդհանուր առմամբ ընտրողների տանել վերելու պրոցեսը ըստ էության դադարեց։ Տեղում նաև սպառնալիքի դեպքի արձանագրել մեր դիտորդը, երբ մի թեկնածուն մեկ այլ մրցակից տեկնացուի հասցին սպառնելիք էր հնչեցնում, տեղում ինչպես սպառնալիքների տեքստի մանրամասները չգիտեմ, բայց մոտավորապես հետևյալը ես ամ երկու օրից կտեսնես, հալը տան ինչ որ տենց բան է, ուրեմն քաղաքացիական պայմանագրի տեկնացուն, ապրելու երկիր ուսակցության տեկնացուն է սպառնում, նույն Տեղ գյուղում բավականին շատ է և մտահոգիչը օգնողներով քրեակողների վիճակագրությունը, ինչ որ ռեկորդային շատ է, օրինակ ժամը 2:30 դրությամբ 639 ընտրողներից 64-ը օգնողով է քրեակել, որովից է նորմալ տրամաբանությամբ նման բարձր ցուցանիշ, այսինքն 10% չի կարող լինել, և սա ևս խիստ մտահոգիչ է։ Տեղ համայնքում լուրջ խնդիրներ կան կապված պաստառների հետ, որոնց ես խոսեմ Գորիսի հետ միասին, որտեղ խնդիրը բավականին նման է։ Գորիսում ըստ էության մենք հավաստի տեղեկություններ ենք ստացել կապված ընտրակաշարքի դեպքերի, արդեն ուրեմն հոգնակիով եմ ասում, դեպքերի մասով, ես չգիտեմ թե որքանով այժմ Արուշ Արուշանյան դաշինքի շտաբում տեղի ունեցող զարգությունը կապ ունի այն ահազանգերի, որոնց մասին մենք գիտենք, ենթադրում են, բայց որ կապ ունի։ Այո, Արուշ Արուշանյանի մասով, Արուշ Արուշանյանի, չէ, մենք այսօր ենք ստացել ահազանգերը, այն ահազանգերը, որոնք որ մենք ենք ստացել, ոստիկանությունը տեղեկացել։ Այսօրվա մասին մենք ահազանգ ունենք, այսօրվա ահազանգ, ինչպես գումարի չափ չգիտեմ, բայց բավականին ճշգրիտ ահազանգ է, ճշգրիտ տեղով, ժամով, անձանցով և
çatıram. Çatmanın amasını çatırım. Kırmızı çıkan qarın olmaz. Ay, ուրիշ ահազանգ էլ կան, որտեղ բացի այսօր ահազանգից կա նաև ահազանգ, որ մենք այսօր ենք ստացել, բայց այսօրվան չի վերաբերվում։ Այո, այո, Գորիսում ընտրակաշարքի հետ կապված բոլոր ահազանգերը վերաբերվում են Արշավյան դաշնին։ Գորիսում նաև մենք շատ նկատել ենք ուղղությունների դեպքեր տարբեր ընտրական տեղամասերում, ընդ որում պետք է ասեմ, որ պարզվեց, որ այդ ուղղությունները անողներից շատերը համայնքային ծառայողներ են, այսինքն քաղաքապետարանի աշխատակիցներ են, երբեմն քաղաքապետարանի բարձրաստիճան աշխատակիցներ են, հա։ Ուղղորդել են, դե Գորիս համայնքում իսկ իշխանական ասած անհասկանալի է, սա տեղական իշխանություն, որը մրցում է համապետական իշխանության հետ, ուղղորդել են, ուրեմն Արուշ Արուշյանը ուղղորդել են, մեր դիտորդների կողմից դիտարկված դեպքերը։ Հաջորդը կապված լրագրողների հետ խնդիր եղավ, մի քիչ էպիկ եւ ոչ ստանդարտ խնդիր, մասնավորապես մի շարք տեղամասերում մեր կողմից դիտարկվել է, որ News AM, Antique AM եւ Yerevan Today AM ուրեմն կայքերից ներկայացող ամբինգ չեն լսել կենտրոնական դրական հանձնաժողովի հավատարմագրում, բայց մտել են տեղամասեր եւ տեղամասերում չգործունեություն են ծավալել։ Այդ մասով մենք խոսել ենք նաեւ տարածքային դրական հանձնաժողովի հետ, տարածքային դրական հանձնաժողովը եւս համակարգիչներ, որ այդ մարդիկ իրավունքի տեղամասերում գործել եւ այն տեղամասերում, որտեղ որ մեր դիտորդները տեսնում են այս լրատվամիջոցների աշխատակիցներին, գործողություն են ձեռնարկում, հանձնաժողովի նախագահին ուշացնում են, որ այս ամբողջ իրավունքն են գործելու եւ իրենք դուրս են վերադրվում։ Ես ուզում եւս մեկ անգամ ուղղակի բոլորին հիշեցնել, որ տեղամասում աշխատելու համար ուղղակի լրագրող լինելը քիչ է, պետք է կենտրոնական դրական հանձնաժողովում հավատարմագրման պրոցես անցնել։ Ահա, մի գուցե նաև ընդորեցում եղել, մենք Գորիսի մասով դա արդյունակել ենք բավական ճշտակ եւ զանգվածային, այսինքն բազմաթիվ տեղամասերում են պատկերը, ոչ թե ուրեմն եւ կապված պաստառների հետ, տեսեք, պաստառների հետ կապված խնդիրը կա թե Գորիսում, թե Տեղում։ Տեղում դրանք ապօրին տեղերում փակված քաղաքացիական պայմանագրի պաստառներն են, Գորիսում դրանք ապօրին տեղերում փակված Արուշ Արուշյան դաշինքի պաստառներ են, որոշ չափով, բայց շատ ավելի սակավաթիվ չափով նաեւ քաղաքացիական պայմանագրի պաստառները ըստ էության տարածքային դրական հանձնաժողովը մեր առաջի բան այն է, թե ով է թերացել, որ այս պատկերը կա, եւ տարածքային դրական հանձնաժողովը մեր կարծիքով իր գործառույթը պատշաճ կատարել է, այստեղ մենք տեսնում ենք գրությունները, երբ են ծերնելի չի, բայց ամեն դեպքում կհրապարակենք եւս այս գրությունները, թե տեղի եւ թե ուրեմն Գորիսի մասով համայնքապետարաններից պահանջել է վերացնել ապօրինի պաստառները։ Գորիսի համայնքապետարանից պահանջել է վերացնել Արուշ Արշանյան դաշինքի ապօրինի պաստառները եւ տեղ համայնքի ղեկավարի պաշտոնակատարից վերացնել քաղաքացիական պայմանագրի ապօրինի պաստառները, բայց ոչ այստեղ են դրանք վերացել, ոչ էլ տեղում։ Այստեղ ընդ որում մի քիչ այն աստիճանի է հասնում, որ կարելի է նույնիսկ այստեղ կանգնած տեսնել ապօրինի պաստառներ, Գորիսում ապօրինի պաստառները ուղղակի ամեն քայլափոխ են, հիմնականում Արուշ Արշանյան դաշինքի եւ մեր գնահատմամբ այն, որ համայնքի ղեկավարների պաշտոնակատարները, որոնք միաժամանակ նաև քաղաքական ուժերի մեջ են, այսինքն Գորիսի համայնքի ղեկավար Արուշ Արշանյան քաղաքական ուժի մեջ է եւ տեղ համայնքի ղեկավարի պաշտոնակատարը քաղաքացիական պայմանագրի տեխնացուն է ինքը, եւ այն, որ իրենք չեն վերացրել որպես համայնքի ղեկավար չեն վերացրել այն պաստառները, որոնք որ իրենց քաղաքական ուժ հրաշահում, պաշտոնական դիրքի չարաշահմամբ եւ այդ մասին հանցագործության մասին հաղորդումներ ներկայացրել են դատախազություն։ Ընդ որում մենք իմացանք, որ Գորիսի մասով համանման հաղորդում այլ սուբյեկտներ ներկայացրել են նաեւ երեք։ Տեսեք, փաստաբանը ասում էր, որ իրական դեպքը հարուցել, որ Արուշ Արշանյանի հայրը դեռևս չի հաստատվել, ինքնակառավարման դեր երկրորդ։ Դուք ինչպես տեսնում, որ այդ խոզարկությունը ծակագրվում է հենց այսօր ցանոթ։ Այդ ժողովուրդ այստեղ պետք է մի քանի բան հաշվի առնել։ Նախ ասեմ, որ
Այո, այդպեսություններ այն ահազանգերը, որոնք որ մենք ստացել ենք, վերաբերում էին հենց Արշավշանյանի հորը։ Սա մեկ և երկրորդ եկեք հաշվառն ենք, որ ամեն դեպքում քննչական գործողությունները և նաև օպերատիվ հետաքննական գործողությունները իրենք շատ հաճախ անհետաձգելի լուծում պահանջում, այսինքն հետաձգելի դեպքում կարող են ապացույցներ վերացվել և այլն։ Առավելևս եկեք հետևյալ արձանագրենք, էլի քրեական գործի բոլոր մանրամասներին, դետալներին և երբ որ ապացույցն է ստացվել, երբ որ դատարանի միջնորդությունն է բավարարվել, այդ ամեն ինչ ես չգիտեմ, դա ավելի լավ է նախաքննության մարմինից պարզեք, որը ամեն դեպքում նորից եմ ասում, ընտրակաշարքը այնպիսի հանցագործություններին է պատկանում, որոնց հետ կապված քննությունը պետք է իրականացվի Ա. շատ օպերատիվ, որովհետև հապաղելու դեպքում կարելի ապացույցներ կորցնել և ապացույցներ ստանալու մեխանիզմներ կորցնել, և Բ. Պետք է իրականացվի նաև գաղտնի օպերատիվ հետախուզական միջոցառումների միջոցով, որովհետև բնույթով լատենտային հանցագործությունը և դրա բացահայտումը առանց գաղտնի օպերատիվ հետախուզական միջոցառումների որպես կանոն համարյա անդամ։ Thank you.